Ամենա շնորհից կնոջ շունչ եմ զգում։ Հա, իրականում հենց տուն եմ մտնում, զգացվում է, որ վաղուց կին չի եղել տանը։ Դե լավը, շատ բան ապացուցելու կարիք չեմ ունենա։ Ռոբ ջան, կանայք, որ ուզում են խանդել, իրենց հատուկ ինչ-որ առիթ պետք չի, ինչքան ուզում ես հակափաստարկներ առաջ բեր, ապացուցի, եթե որոշեցին խանդել, հաստատ առիթը օդից կգտնեն։ Դե, հետ չէի մտածել, բայց գիտես ինչ եմ ուզում անենք, արի հաց սարքենք, տանենք լյովին հիվանդանոց, որովհետև դա որ սովածանումը իր ցավերը կրկնապատկվում են, էլի։ Հա, իհարկե կարող ենք, նա ասել վերջացնեմ ու գնանք։ Մեծ-մեծ կդրտի, սալատ չենք սարկում, խաշտեմ ենք սարկում։ Լավ, ես հարցում շեֆը դու ես, ոնց ասես։ Հա, այդ էլ գործեին վրա թողել է նոր ձևը, հա։ Ձեր ես առնում։ Ոյ, վախեցար։ Ես ինչ արագ ու հեշտ ես ցույց տալիս թույլ կողմերդ։ Ես քեզ այդքան կանխատեսելի չէի պատկերացնում։ Լսի, ոնց որ չափերդ շատ ես անցնում։ Կարող է տխուր բաներ կանխատեսեմ քո համար։ Արի երկուսս էլ հավասարաչափ լռենք, հա, չափի մասին, որովհետև դժվար դու կարողանաս բացատրել, թե ըստ որ չափի ես դու 18 տարեկան լակոտի պես աղջիկ փախցրել ու ինձ էլ տանը նստացրել։ Մենք այդ թեման խոսել ենք ու փակել ենք, մյուս անգամ չշարունակես։ Էմիլ, ես քեզնից շատ բան եմ ուզում, ընդամենը ուզում եմ անձիս հանդեպ հարգանք ու հոգատարություն։ Դժվար է։ Դժվար չի, անհնար է։ Գիտեմ ինձնից սեր ես ուզում, բայց ես քեզ սեր չեմ կարատամ, անհնարին բան ես ուզում։ Ինչի՞, քեզ ի՞նչն է խանգարում։ Վատ ես հասկանում, ես քեզ քանի անգամ ասեմ, որ ես ուրիշ մարդու եմ սիրում, ու դու դրա մասին միչև եկեղեցին, միչև իմ տուն գալն ես իմացել։ Նենց որ պահանջներ ներկայացնելուցդ առաջ խորհուրդ եմ տալ երկու րոպե մտածես ու հասկանաս ինչ ա կատարվում, ինչ շիլաշփոթ ես սարքել։ Ոչինչ, ես ամպերատոր եմ, կդիմանամ, մինչև ուզածիս հասնեմ, այդ ժամանակ կգաս, ոտքերս կնկնես, որ ես քո կողքը մնամ։ Բրավո, տիկին Անժելա, բոլոր խորհուրդներդ ու մեթոդներդ իդեալական աշխատում են։ Զանգեմ մամայի շնորհավոր։ Էմիլ, սպասիր, եսպես չի լինի, դղաջան, եսպես ընտանիք չի լինում։ Ձետո, բայց ես ոչ մեկին ընտանիք խոսք չեմ տվել, մոր հետ պայմանավորվել եմ, որ Վիվիենին բերեմ տուն, բերել եմ։ Տղաջան, ենպես ես խոսում, ոնց որ այդ աղջկան հարևանը տա հղի ացրել, դու չես համաչում։ Չէ, Ձետո, չեմ համաչում, ինչի համար պետք է համաչեմ։ Ոնց թե, աղջկան առանց ամուսնանալու հղի ացրել ես, համաչելու բան չունես։ Հա, հղիացրել եմ, հասկացանք, բայց իրա կամքով ա եղել, ոչ մի բռնություն չի եղել, Ձեդո։
մեծ մարդ է, թող երկար մտածեր, եթե իհարկե հատուկ նպատակով չի արել դա։ Երկրորդն էլ, ինչ վերաբերում է երեխուն, երեխեն կստանա ամեն ինչ։ Այդ երեխեն ծնվելու պահից սկսած հոր բացակայություն չի զգա։ Բայց նույնը Վիվյանի մասին չեմ կարող խոստանալ, ինչ էլ արել ենք, էդ էլ է շատ իրան։ Իսկ ես կարծում եմ, որ դու այդքան էժան տղամարդ չես, որ երեխայի ծնվելուց հետո անմիջապես բաժանվես։ Ոնց որ թե կռահում եմ, չէ՞ մտքիդ ինչ կա։ Լավ էլի դեդո, արի սպասենք, թող երեխեն ծնվի, հետո կհասկանանք, հա, ինչ կանենք։ Կամ էդ ինչ քայլեր, ուխեղը դուր էր, հաղցնում ես մի աղջկա, սիրահարվում ես մի աղջկա, որի եղբորը դու… Սպանել եմ, գիտեմ, բայց եղած է եղած արդեն, էլ հետ չես բերի։ Իսկ սիրահարվելուց քեզ հաշիվ կարող ես տալ։ Ուշա, դեդո, ես էլ այն շատ եմ սիրում։ Գլուխդ պատին ես տալիս, որ սիրում ես, ոնց սիրել ես, այնպես էլ կմոռանաս, եղավ։ Բայց դեդո, գիտեմ, որ սրտիդ խորքում լրիվ ուրիշ բան ես մտածում։ Սրտի խորք չկա, իրականություն կա, որի մեջ ապրում ենք մենք։ Հետ կկանգնես սխալներիցդ, այդ ժամանակ բոլոր հարցերը կլուծվեն։ Ամեն ինչ լավ կլինի, մի մտածի։ Հյուրեր ընդունում ես։ Չէ, իմ մոտ մտնելու համար պիտի ընդունարանում գրանցվեք, ու մուտքն էլ վճարովի է։ Ո՞նց ես Լևոն։ Տիկինը չի կողմնորոշվում, ես հիմա Լևոն եմ, թե ընկեր Լևոն։ Չես մոռանում էլի։ Ասեմ ավելին, հարմար պահի եմ սպասելու, որ անընդհատ հիշացնեմ։ Չեմ հասկանում, ստեղ ինչ է կատարվում, կարող ա խառնվեմ։ Որ դու խառնվում ես, եղբայր, շատ վատ բաներ ա լինում, ես վառ օրինակ։ Լավ, լավ, բողոքիդ գիրքը փակի, ինչ եկել ենք, բողոքում ես։ Քո համար գիտես ինչ անմահական խաշլամա եմ սարքել վերել։ Հաստատ դու ես սարքել, թե։ Դե, ինքը մենակ բիբարն ա կտրտել, ենել, որ ճիշտ ասեմ, հետ սրտովս չէր։ Բատանը ասում էիր շատ լավ անտիրը։ Ոչինչ, մի նեղ Վիելա ջան, անշնորհակալի դար ա։ Դու են ասա, դու ոնց ես, բժիշկներն ինչ են ասում, երկար ես տեղ հանգստանալու։ Իմ համար ինտրիգներից հեռու պարկած եմ, ինչ ես ուզում։ Բայց քեզ մի բան ասեմ, շատ երկար պարկելն էլ լավ չի, որովհետև երիկամները կվնասես էլի։ Այդ լակոտին տեսար։ Չէ, այսօր մի քիչ գործեր միջը հասրեցի, բայց անպայման կտեսնեմ։ Կարող ես սպասես, ես տեղից դուրս գամ, միասին տեսնենք։ Չէ, այդ շատ ուշ կլինի։ Ռոբ, լավ էլի, ինչ եղել է արդեն անցել գնացել է, ինչ ես փորփրում, պետք չի։ Էլա ջան, փորձ ցույց ա տալիս, որ պիտի փորփրի։ Չի կարա այդ լակոտը իր արածը մարսի ու անցնի առաջ, պետք է պատասխան տա ամեն ինչի համար։ Վաղը կգաս գնանք գրադարան։ Սկսեմ, ես գրք եմ կարդալ, հա, ոնց որ։ Այդ ֆանտաստիկ արկածային գրքերը դուրս գալիս են։ Ես գիրք եմ կարդում, կարդամ վերջացնեմ, գնանք նորը վերցնենք։ Ալավ, մենակ հավես չկա գնալու։ Նարիկս պապա չի։ Հա, պապաս է, արի։ Նարիկս, տղես ոնց էի կարոտել։ Ես էլ քեզ էի կարոտել, պապ։ Բարև ձեզ։ Բարև աղջիկս։ Դե լավ, ես գնամ, վաղ կհանդիպենք, Նարեկ, հաջողություն։ Ինչ վաղը։ Ես լավ պապա չեղա քո համար ինտեղը։ Չէ պապ, էլ չասես տենց բան, ես գիտեմ դու ինչքան ես սիրում, էդ իմ համար ամենակարևորն ա։ Կյանքիս շատ եմ քեզ սիրում, ինտեղը։ Պապ, գիտես ինչ եմ մտածում, ուզում եմ քեզ ու Էլային երեկոյան տեղ հրավիրել։ Ինչ անել։ Տեղ հրավիրել, բայց պիտի թույլ տաս, որ հաշիվը ես փակեմ։ Մի րոպե, քեզ գումար որտեղ էց, որ հաշիվը փակես։ Մաման, որ բուֆետի համար փող է տալիս, հավաքում եմ։ Դու ավելի լավ ա, այդ փողերով իրոք ստանգի ու երբեք իմ տղա, առողջությանդ հաշվին ոչինչ մի տնտեսի։ Չէ պապ, մաման շատ ա տալիս, ես էլ հավաքում եմ։
դետ դպում պահի քո համար մի լավ բան կառնես։ Չէ, պապ, որոշվածա։ Ես, դու ու Էլան երեկոյան գնում ենք ընտրելու։ Հս ոնց մեծացար։ Աղջի, դու դրա ասածներից մի բան հասկացար, թե Ձևերյանը իբր հասկանում ես։ Մամ, ինչ կար չհասկանալու, մարդը նորմալ լեզվով ասեց. Գնացեք տուն, սպասեք մի ամսվա ընթացքում գումարը կնստի քարտին մասմասում։ Ինչ ես խորնվել, իրա չեմ հասկանում։ Նայե, դու անգիր արած նրա տեքստերն ես կրկնում։ Դու ոչինչ էլ չես հասկացել, որ ուզեին լավ էլ կտային։ Ուղղակի որ տեսան իմ շքեղ տեսքը, մտածեցին ես փողի կարիք չունեմ, դրա համար էլ տծկցեցին ականջի հետ։ Լավ, ես կարող եմ արդեն գնամ աշխատանքի։ Նատալիա, այսօր քո մայրը մեծ կապիտալ է շահել։ Այս երջանիկ օրով դու ինձ թողնում ես մենակ գնաս գործի։ Հələ ճիշտն ասա, դու կարող ես ուզում ես ինձ հիմա ծրես, որ վազելով գնաս այդ մանյակիտ մոտ հիվանդանոց։ Ոյ մամա, ինչ դժվար է քո հետ։ Իմ հետ է, հա, դժվար։ Փողնա գնաք եկեղեցում մոմ վառեք, երեք-երեք, որ իմ նման մեր ունեք, մի հատ էլ դժվար է քո հետ։ Լավ է թույնինգ արած բառերներ սովորել եք։ Ինչ արած? Թույնինգ։ Կարող է ուզում էիր ասես տյունինգ։ Ոչ, ուզում էի ասել թույնինգ։ Ոյ մամա, ոյ։ Ինչ կաժա։ Հարամ ուզում եմ կնոջս այդ հարաբերությունները վերականգնեմ։ Ունորմալ ապրում ախպերես։ Ձեզ ինչ-որ մեկը խանգարում, հա՞։ Ով է։ Ով չէ, ես գործն է ինձ խանգարում։ Վտանգավոր տեղ ես մտնում, ջան։ Եկար փողի համը տեսար հիմա ինչ, կիսատ ես թողում։ Կիսատի արջկը, ես կարամ այդ փողը վերադարձնեմ։ Ես գործը տենց կտրուկ բանը չի սիրում, պտի շարունակ ես, ջան։ Մինչև հասկանա ոնց եմ քեզ անում։ Նայ, մինչև հիմա սենց արվել, ամեն ինչ չերես ինձ։ Հիմա քո դուրս գալով ամեն ձեզ քաշում համ քեզ։ Ինչ ժամանակա պետք որ հասկանամ ոնց էտ ամեն ինչը անեմ։ Սենց ամեն ձեզ քաշում համ քեզ։ Իսկ էտ սխալը։ Ես ընդունում եմ ասածդ, հասկանում եմ քեզ, ինչ ես դու հիմա լարված, բայց ես երկար չեմ կարամանում։ Լավ, ամեն ինչ կանեմ, ձել եմ ասում վտանգավոր տեղ ես մտնում, երկուսիս ես վտանգի տակ դնում։ Արամ, ես քեզ հավատում եմ, դու խելաց ես, մի բան մտածի էլի աղբերական։ Ինչի համար եք։ Պարկեր եմ ժարանում, առանձնապես ոչինչ չկա։ Դե հոգնում եմ անընդհատ պարկելով։ Չեմ ուզում նեն ժարանում մնամ, համար մտածեցի կգամ ձեզ կօգնեմ։ Իսկապես ոչինչ պետք չի անել, հա։ Եթե չես ուզում ննջարանում մնաս, նստի այստեղ կզրուցենք, բայց ոչինչ մի արա ու քեզ մի վնասի։ Դե լավ, նենց չի ես խոհանոցում, ժամանակ չեմ անցկացնում, առաջին անգամը չի, համար մամաս մեզ նենց է դաստիարակել, որ ես ու քույրս տնային գործերից չենք կարող փախնել։ Ուղղակի ես վերջին շրջանում այնքան լարված եմ, ինքնատիրապետումս կորցրել եմ։ Պեսնա, առաջ շարժվելու համար պետք է որոշ բաներ անտեսել։ Գիտես, հարաբերությունների կենցաղի մեջ ամեն ինչ չի, որ մեր ուզածով ադասավորվում։
Պիտի համակերպենք։ Հակառակ դեպքում, ամեն ինչ լավ չի լինի։ Բայց դուք այդպես էլ չասեցիք Էմիլին, որտեղից գտաք։ Բարի օր։ Բարի օր։ Ռոբ, դու էլ մեզ միացի։ Չէ, Նարեկ ջան, ես այդ դեպքը չի, դուք հանգիստ զրուցեք։ Ուղղակի ես վերջերս աչքս վախեցել է, հիմա լայն ոնց թողնում եմ, այտենց գալու եմ իր հետևից, տես։ Դու խնդիր չունես, Ռոբերտ ջան, հանգիստ եղի։ Դե ձեզ չխանգարեմ, բարի ժամանց։ Ավելի հարմար պահ չկա այն անասունին տեսնելու համար։ Այ մեծ մարդ, էսի ցիրուն հանդիպում ես կազմակերպել։ Հպարտանում եմ քեզանով։ Հիշան։ Ա։ Եվ։ Եվ։ Ես այդ գործի մեջ էլ չկա։ Հավատա տենց ճիշտ աժան, այդ քո ճանապարհը չէր։ Գիտեմ մեր աշու։ Ուղղակի պայրա գալիս, որ ծանրուդ հետև չես անում, ու ոչ մի բան հաշվի չես առնում։ Պիտի հաշվի առնես, որովհետև կարա այնպիսի հետևանքներ ունենա, որ ամբողջ կյանքդ կործանեն։ Դու քիչ չես տանջվել, ժան, հավատա հիմա հանգիստ ապրելու ժամանակն է։ Երանի չէր հանգիստ կարողանայի ապրել։ Կարողանաս, ուղղակի հավատով սպասել է պետք։ Տեղդ ասա, արա, հենց հիմա քեզ պետք է տեսնեմ։ Այդ տոնով հետս չխոսաս։ Ինչ տոնով ուզեմ, հետդ կխոսեմ, արա, դու այդ վաստակել ես։ Լսի, արա, ես կորած չեմ, երբ ուզում ես կարաս գաստենաս, ինչ կապիկություն ես անում։ Տեղը տասա։ Մեր հին արտադրամասում քեզ կսպասեմ, տեղը գիտես։ Կգտնեմ։ Գտի, գտի, ինձ էլ տես բան ապետ։ Ես հարուստ մարդ եմ, որովհետև ձեզ նման զավակներ ունեմ։ Ինչպիսի զավակներ ունեմ, որ ճակատս պարզ ման եմ գալիս, ես կասեի ոչ միայն հարուստ, այլ նաև բախտավոր մարդ եմ։ Պապ, մեր բախտն էլ քո հարցում ա բերել։ Չէ, չէ, ասի։ Հետ այդքան էլ դեռ չիմ տղա։ Ես հո գիտեմ, որ լավ հայր չկարողացա լինել ձեզ համար, զորով չի։ Պապ, տենց բաներ մի ասա էլի։ Իմ աղջիկ, մարդու մասին խոսում են նրա քայլերը, իսկ իմ դեպքում սխալը սխալի հետևից ա։ Իմ ասասները մի բան են, գործածս քայլերը լրիվ ուրիշ բան։ Պապ, քո սխալները մեր հետ կապ չունեն։ Հա, բայց իմ սխալներից առաջինը հենց դուք եք դուժում։ Պապ, քանի դեռ ապրում ենք, բոլոր սխալները շտկելու հնարավորություն ունենք։ Համաձայն եմ, բոլոր վիճակներից ելք կա, բայց կա մի բայց։ Բաներ կա կյանքում, իմ աղջիկ, որ կորցնում ենք անվերադարձ։
Ու քեզ թվում է թե ապրում ես, բայց այն ինչ խլել ես մեկ ուրիշից, այդ մեկ ուրիշը դադարում է ապրել։ Պապ, բայց մեկը, անկախ այդ ամեն ինչից մենք քեզ սիրում ենք։ Հենց դրանով էլ բախտավոր եմ, ես էլ ձեզ եմ շատ սիրում ու ցավոք, ոչ մի չափման միավոր չի կարող չափել իմ սերը։ Կարելի է, չէ՞։ Հադե Մելսիդա ջան, դե նստած էի տանը, ասեցի ինչ եմ ես սենց նստել, հավաքվեմ, գնամ խնամիներիս մոտ, համ կտեսնեմ կարոտս կառնեմ, համ էլ աչքա լուսանք կտամ, էլի ոնց որ մեր տղեն փառք Աստծո, որ ողջ ու առողջ եկավ հասավ տուն։ Կարող էիր սպասել, լույսը բացվեր, շտապ չէր։ Ծավը տանեմ, քո կրծիքով ես այդքան անֆայմ կին եմ, ես հասկանում եմ, որ դուք զբաղված մարդիկ եք, աշխատող, ձեր բիզնեսը ունեք, դու էլ պաշտոնով կնիք, դու հոպարապ չես, որ ցերեկները հյուր ընդունես, չնայած մի կողմից էլ ես ինչ հյուր, ես ես տանը ինչ հյուր, իմ աղջկա տուննա, էլի տուննա։ Հատե, հելը պատմի, էդ ոնց եղավ է, ոնց եղավ, որ մեր արկածը խնդիր պես են, վերջ եկավ հասավ տուն։ Դա հիմա արդեն այդքան էլ կարևոր չի։ Դե ես հասկանում եմ, հեսակ ասես ես կինը լրիվ անինքնասեր է, իր աղջկան դավաճանում են, ինքը բերով բարձով վերակացել եկել է, բայց դե որ ուզում ես իմանաս, իմ մերս, իմ սուրբ մերս էլի միշտ ասում է, ձվածեղի խաթր պիտի տակթավայի պոչն էլ բռնես։ Գիտես, կարող ես հանգիստդ տակ թավայի պոչը բաց թողնել, մենք դրանից չենք տանվի։ Այդ չէ ցավ տան, այդ մեկը չէ, ես քանի այդ տակ թավայի պոչը բռնել եմ, կյանքում բաց չեմ թողնի։ Դե հատե ցավ տանեմ, դու ես տար տեղավորի, ես էսա եկա։ Բալես, Վիվիեն, Բալես մամանա եկե։ Լսի այդ տղա, ես քանի անգամ ասեմ Էլայից հեռու մնաս։ Եկա հիաս տապաստում, ոս չեմ տալի, որ Էլայից հեռու կարող մնաս։ Լուրջ, կարող եմ մի հատ էլ ասես իրա ցանկությամբ ես իրան փախցրել։ Չէ, չեմ կարա տենց բան ասեմ, ես իրան ստիպողաբար եմ փախցրել։ Լսի, արա նայում ես աչքերիս ու տենց բան ես ասում, երկու մատով կխեղտեմ քեզ այդ տղա։ Չեմ պատրաստում, մարած ոչ մի քայլից հետ կանգնեմ, հետո էլ ես սարկածը ցիրքը շատ ծիծաղավ, գիտես։ Դասախոս մարդ ես, գնա լեկցիաներդ կարդա, ինչ է Սուպերմենի շորեր հագել եք էդ քեզտեղ ցույց տալիս։ Ես էլ այն սիրում եմ, հասկանում ես, ու ոչ ոք չի կարա ինձ խանգարի։ Ես քո գլուխը չի մտնում, որ Էլան քեզ չի սիրում։ Կարող է եվ չի սիրում, բայց քեզ էլ չի սիրում։ Լսի արա, էդ ինքնա ասել, որ ինձ չի սիրում, խոսա, որ խոսա, թե չէ գլուխը ծրիկ կտամ, ինքնա ասել։ Ոնց որ ցերեկով հյուր գնալու հատկություն չունեք, հա՞։ Հատե, դե չէ, եթե ձեր տունը նկատի ունեք, ես ձեր տանը ինչ հյուր, մենք բարեկամ ենք, չէ՞։ Ամեն դեպքում սենց հաճախ առանց զգուշացնելու մարդկանց տանը հայտնվելն էլ մի բան չի, չնայած մեր բարեկամական աստիճանի։ Առաջարկում եմ թեման փոխել։ Տիկին Անժելային հարցեր եմ ինձ հուզող տալիս, բայց չիմանամ ինձ ինչ ա սպասվում։ Սա իմ տունն ա, այո, սա իմ տունն ա, շատ աճելի է, տանտերն եմ, բայց ես կինը ամեն գիշեր մեր տունն ա լինում։ Ես չեմ հասկանում, ինչու՞մն ա խնդիրը, դուք շուտ եք գնում, հա՞։ Բավական է,
Մեծն ջան, երանի ձեզ, օրինակ մենք մեր տանը վաղուց արդեն մոռացել ենք գիշերվա հանգիստ քունը որն է։ Մենք նենց իրադարձությունների կիզակետում ենք ապրում, այդ տանը ամեն օր մի բան կատարվում է։ Բարի երեկո։ Բարև, բարև Հրուշիկ ջան։ Աղջկաս անունը Հրաչուհի է։ Բա ես ինչ ասեցի։ Աղջիկ ջան, դու ժամին նայել ես։ Լավ եղանակեր, որոշեցի մի քիչ քայլեմ։ Սրանից հետո քայլելու համար ճիշտ ժամանակ ընտրիր։ Թե նախկինի տան ճամփեն էիր բռնել։ Վանիկ, հիմա դրա ժամանակը չի, երեխուն հանգիստ թող։ Միգուցե թեյ դնեմ։ Պապ, դու կխում ես։ Չէ, աղջիկ ջան, չեմ ուզում, գլուխս սարեց, ուզում եմ սենյակ գնալ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, պարոն Ադամյան ջան, եթե հանկարծ վերևում իմ ձայնը ձեզ խանգարի, խնդրում եմ ասեք, էլի ուղղակի ես մեկ-մեկ որ տարերքի մեջ եմ ընկնում, չեմ զգում, էլի որ բարձր եմ խոսում, կներեք ինձ։ Ես լավ չտիկին անժալա, որ հոբար հայրիկը երեկոյի կեսից թողեց գնաց սենյակ։ Այո, ուրեմն ձեզ չի հավանել։ Իսկ եթե ձեզ չի հավանել, դա մեծ խնդիր է։ Սեփական փորձից եմ ասում։ Այո։ Մայրս հավանության կարիք բացարձակ չունի։ Ես ես տան անդամ եմ։ Եվ մայրս երբ ցանկանա, կարող է գալ եւ ինձ տեսնել։ Դե հաշվի առնելով իմ կարգավիճակի իհարկե։ Իսկ ով է հակառակ ինչ որ բան ասում Վիվեն։ Հենց դրա համար էլ առաջարկում եմ, որ անժամկետ հետաձգենք մորս այստեղ ուժամի գտնվելու այս թեժ քննարկումը։ Դե լավ, բոլես, ես հոչեմ եկել, որ ձեր տուն կռիվ գցեմ։ Ուղղակի ուզում էի ասել, որ Վիվիենիս ծննդյան տոնի կապակցությամբ ես ուզում եմ մի հատ գեղեցիկ գունեղ միջոցառում էլի կազմակերպեմ, ոնց որ համ առաջին տարին է, որ երեխես ձեր տան մեջ է ծնունդը նշելու, համ էլ որ բալիկի է սպասում, ուրախանա էլի, տրամադրությունը փոխվի, ես բոլոր կազմակերպչական հարցերը եւ ծախսերը վերցնում եմ ինձ վրա, դուք կարող եք հանգիստ լինել։ Տիկին Անջելա, եթե Վիվիենն այս տանն ապրում, նշանակում է մենք կանենք այն, ինչ հարկավոր է։ Մենք չենք վախենում ոչ ծախսից և ոչ էլ կազմակերպելուց։ Դե Մելսիտա ջան, ես ոչ չի ուզում ձեզ վիրավորեի, ուղղակի ոնց որ որպես ծնող իմ կողմից առաջարկեցի էլի, բայց եթե դու կանեք, ես դեմ չեմ, ես մենակ ուրախ կլինեմ։ Չէ, վաղը փորձեմ ծանոթ տեր գտնել, թող գա այս տունը աղոթի, թե չէ բոլորս ձեռից գնում ենք։ Խոսա արա, Էլան, ասել, որ ինչ չի սիրում։ Շատ կուզեի, որ տենց լիներ, բայց ոչ։ Դե ուրեմն ինձ լսի արա, այսքանից հետո հեռու ես պրպրում Էլայից, հասկացա՞ս։ Հանգստությանը շխապվես, ես հիմա ոչ մի բան չեմ անում, որ ավելորդ պրոբլեմներ չունենան, բայց շատ անհարմար պահ կստացվի, եվ որ ես փորձեմ ուրիշ ձևով հարցերը դուցել, ես հիմա դուրսը պետք է մնամ, ինձ էդ պետք է, որ ուզածիս հասնեմ, հասկանում ես, թե չէ քաշդ ինչ է, դու ընդամենը իմ համար մի հատ պատրոն ես, ճակատիդ կշարեի ու կգնամ։ Ինձ լսի ուշադիր, այ տղա, դրսում լինես, թե ճաղերի հետևում միևնույնը, դու քո կյանքում մենակով ոչ մի բանի չես հասել, միշտ հետևում եղել են քո ինչ-որ հովանավորներ, ու աստված չանի ես թեմային ևս մի անգամ անդրադառնանք, քեզ վերջի անգամ եմ զգուշացնում, Էլայից հեռու ես մնում, հասկացար ինձ։ Հադե Մելսիդա ջան, եթե Վիվիենիս ծնունդի հետ կապված հարցեր լինի, չքաշվես, դու մի անգամից ինձ իմաց տուր, վայ ապրես, բալես, շնորհակալ եմ։ Այո, խորհուրդ կտայի վերարկուն հակնել դրսում ձմեռը։
Ой, Խնամի ջան, ես մսել չունեմ, իմ արյունը ապրես, տարին 12 ամիս ինձ եռում է, երակներից մեջ եռում է, լավ կնայես քեզ, բալես, չնայած ես գիտեմ, որ ես տանը քո մասին ու թորանս մասին ընտիր հոգ են տանում, բայց դե ամեն դեպքում էլ իմա իրեն պիտի ասեմ, դե հատե, հա, հաջողություն, Մելսի դադյան, իմ համեստ, իմ զուսպ Խնամի, եթե հանկարծ իմ կարիքը զգաս, քեզ մենակ զգաս, ուզենաս մի քիչ ասես, խոսես, կիսվես, ժամանակը տացնի, զանգի էլի, խնդրում եմ, զանգի ես օրը 24 ժամ, ուրեմն քո տրամադրության տակ եմ, ունես չէ համարս դու։ Պաստորան Իվանդանոցում եք աշխատում, շտապօգնության վրա եք։ Խնամի ջան, դու արդեն զգացել ես, որ ես հումորով մարդ շատ եմ սիրում, ուրեմն մի անգամ… Տաքսին եկել արդեն, հա՞։ Ես կուղեցեմ։ Հաջողություն ձեզ, հա։ Վայ, բարև, Փեսա ջան։ Բարի օր։ Այ Փեսա ջան, ուրեմն դու այսքան ժամանակ չգիտես, որ կնոջ ձեռքը չեն սեղմում, կնոջ ձեռքը համբուրում է։ Ուրիշ լավ եք։ Լավ եմ, ծավը տանեմ, դու ասա, քեզնից պատմի, լավ ես, ոնց որ խառն ես, հա։ Դե լավ դե, բան չեմ ասում, ջահել ես, պատահում ա, առաջին անգամ ներելի ա, բայց նայի հա։ Այլևս չկրկմի, ես քեզ խնդրում եմ։ Մամ, տաքսին։ Չա, տեսնում ես, չէ, այսքան բանից հետո նայելի քեզ պաշտպանում ա, տես ինչ կին ունես, գնահատի էլի, ցավը տանեմ, գնահատի, հա դե, հա ինչի համար է եկել, եկել էի քեզ տեսնեի, որ սիրտս հանգիստ լիներ, իմանայի, որ տանն ես, աղջկաս ու թորանս կողքին ես։ Դե լավ ա։ Անհանգստացա, լուրջ եմ ասում, ասեցի էլի մեկին փախծրած չլինի, դե լավ դե տղա, ինչ ես լուրջ նայում դեմքիս, ժպտա էլի, 100 անգամ ասել է, մեկ ժպտա։ Եթե ուզում ես զոքանչ մայրիկից սիրտը շահես, Վիվիենիս համար մի հատ ընտիր ծնունդես կազմակերպում, մենք հասկացանք, չէ՞ իրար։ Հատե, լավ դե ես գնամ, ինձ ճանապարել պետք չի, ես ես ձեր պարտեզների մեջով, մանգալով, վայլելով կգնամ, հա, դե բարի գիշեր, ժողով ջան։ Ես ու հայրդ քեզ հետ խոսելու լուրջ բան ունենք։ Ուր էիր։ Գործով տեղ էի դուրս եկել։ Մեր տղային թվում ա, որ ինքը մեզ համար զբաղմունք ա գտել։ Ինչ եք ուզում ինձնից։ Ես իրան չեմ հրավիրել։ Տղա ջան, դու ամուսնացել ես, սիրում ես, չես սիրում, դա հարցի մյուս կողմն ա։ Ես ուզում եմ, որ դու սթափվես։ Ես ուզում եմ, որ դու լակոտի պես քեզ չփահես։ Ու վազես Էլայի հետևից։ Ուր էիր գնացել, դասախոսիկիդ մոտ, թե այդ աղջկան նորից գտնելու… Ու չկա, եթե մի անգամ էլ հանդիպում փնտրես Էլայի հետ, ես քեզ խոստանում եմ, որ Էլան կիմանա, թե ով ես դու։ Էմիլ, ես մորդ առաջին անգամ եմ սենց մարտական տեսնում, զգուշացի, զգուշացի։ Ես կանեմ դա։ Ես կանեմ այն, ինչով քեզ սպառնում է այդ խեղկատակ զոքանչդ։ Ասի դու իրոք դա կանես։ Հրոբ ուր է իր։ Դե մի քանի կարևոր գործում էի, դուրս եկա։ Նորմալ է ամեն ինչ։ Հայ, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, բայց քեզ մոտ ոնց որ չէ, նեղված ես, ինչ որ բան ես։ Չէ, ինչից պետք է նեղված լինի։
Մինչև հիմա չեմ հավատում, որ Տիկին Ալան չկա։ Այլ չես պատկերացնի ինչքան ունեմ իր կարիքը։ Դե հառո, պատկերացնում եմ, որովհետև շատ կապված էիք, ինքն էլ քեզ կյանքից շատ էր սիրում։ Հա, ճիշտ ես, ամեն ինչ արեց, որ ես լավ մանկություն ունենամ, լավ կրթություն ստանամ, հետո փորձում էր ամեն ինչ անել, որ լավ սիրուն ընտանիք կազմեմ, բայց… Դե ուրեմն պիտի լավ ընտանիք ունենանք ու մամայիդ հուսախաբ չանենք։ Դու մենակ կողքիս եղի, ես ամեն ինչ կանեմ։ Ես որպես նշան ընդունենք։ Հո, մնում էր տենց բաների հավատել, հիմա դու խելոք նստի տեղը, ես ես ամոն կգտնեմ։ Ես մամայիս մահի հետ չեմ համակերպվում, իր մահից հետո կյանքս գլխի վայր շուրա եկել ու ինչ ուզում ա լինի, ես ինձ որբ եմ զգում։ Երբեք էլ այդ բառը չասես, դու ինձ ունես։ Հա, քեզ ունեմ, Ռոբ, բայց ոչ ես, ոչ դու, ոչ էլ մեկ ուրիշը իմ անցյալը չենք կարող ջնջել։ Իմ համար այնքան դժվար ա հորս ներելը, իսկ եթե անկեղծ լինեմ, ես իրան չեմ էլ կարողանում ներել ու երևի չկարողանամ։ Ուղղակի փորձում եմ ինձ լավ զավակի նման պահել, որովհետև մամաս ա ինձ այդպես դաստիարակել, բայց մեկա ես ոչ մի րոպե չեմ կարողանում իմ հիշողությունները ջնջել։ Ես չեմ մոռանում, ոնց ա պապան նվաստացրել մորս, տանջել, ոնց ա մամաս լուռ ու մունջ այդ ցավը տարել, այդ ստորացումները, նվաստացումները, ու առավել ևս չեմ կարողանում մոռանալ այդ ամեն ինչի տխուր ու ողբերգական ավարտը։ Դե հա, անցյալ որևէ կերպ չենք կարա ջնջենք, բայց կարանք ունենանք հրաշալի ներկա, որևէ պիտի կառուցենք այդ ապագան, ու ամենակարևորը մենք միասին ենք ու կկարողանանք այս ամբողջ աշխարհը շուռ տանք։ Բախ չի կտրո, աղջիկս, գիտես, ես իր գոյության մասին մի քիչ ուշ իմացա ու այդ իր հետևանքները ունեցավ, ու ես աղջիկս կյանքի ամենակարևոր փուլում իր կողքին չեմ եղել։ Ճիշտ է, ես ամբողջ պատասխանատվությամբ եմ վերաբերվում աղջիկս, միշտ պիտի լինեմ իր կողքին, ինչ էլ լինի։